Ուսումնական գործընթացը արդյունավետ եւ հետաքրքիր կազմակերպելու համար մանկավարժների եւ աշակերտների դատին է հանձնվել Քվանտ Վարժարանի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի Լիլիթ Հակոբյանի հայոց լեզու ուսումնաօժանդակ ձեռնարկը։ Մեկ ուսումնական տարի փորձարկում անցնելով մայրաքաղաքի եւ հանրապետության տարբեր մարզերի մի քանի տասնյակ դպրոցներում ձեռնարկը արժանացել է աշակերտների եւ ուսուցիչների դրական արձագանքին։ Այսօր արդեն Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանում տեղի ունեցել ձեռնարկի շնորհանդեսը, որին ներկա են եղել մանկավարժներ մայրաքաղաքի եւ հանրապետության տարբեր դպրոցներից, գրքի հեղինակ աշակերտները եւ հյուրեր։ Ավելի քան 15 տարի մանկավարժական գործունեություն ծավալելուց հետո Քվանտ Վարժարանի հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի միջազգային բակալավրիատի դիպլոմատ ծրագրի հայ եւ համաշխարհային գրականություն առարկայի ուսուցչուհի Լիլիթ Հակոբյանը ձեռնամուխ եղավ Մայրենիի ուսուցման նոր ձեռնարկի ստեղծմանը։ Գրքի հանրության դատին հանձնելուց եւ հանրակրթական դպրոցներում փորձարկում անցնելուց 1 տարի հետո Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանում տեղի ունեցավ հայոց լեզու ուսումնաօժանդակ ձեռնարկի շնորհանդեսը։ Իմ մանկավարժական կրթական գործունեության առաջին տարիներին հատկապես անհրաժեշտություններ առաջանում դասագրքերի ինչ-որ թեմաների վերաբերյալ վարժություններ առանձնացնելու, ստեղծելու, կազմելու նորանոր վարժություններ եւ մի ձեռնարկի մեջ ներկայացնելու, հանրության դատին հանձնելու, որպեսզի եթե ոլորտի այլ մասնագետներ եւս իրենց գործունեությունը արդյունավետ կազմակերպելու, մի քիչ ավելի հետաքրքիր կազմակերպելու համար անհրաժեշտություն ունենան օգտվելու, նաև նրանք օգտվեն այդ ձեռնարկից։ Վարժությունների գործնական առաջադրանքների առատության ու բազմազանության շնորհիվ սովորել ու սովորեցնել մայրենի լեզուն իր ամբողջ հմայքով ու հարստությամբ, արդյունավետ դարձնել ու փոքրինչ հեշտացնել ուսուցչի առանց այն էլ դժվար ու պատասխանատու գործը, ուսումնաօժանդակ ձեռնարկի ստեղծման հիմնական նպատակն է։ Արդեն տարիներ շարունակ մեր հանրապետության հանրակրթության ոլորտում արմատավորվել է գիտելիքների ստուգման թեստային տարբերակը։ Իհարկե այդ համակարգի հետ կապված շատ հակասական կարծիքներ կան, բազմազան են կարծիքները ու հակասական, այդ կարգով կազմակերպվում են եւ պետական, ավարտական եւ միասնական քննությունները, բարձրագույն ուսումնական հաստատությունների ընդունելության միասնական քննությունները, սակայն ցավոք սրտի դասագրքերում եղած վարժությունները կազմված են ավանդական ոճով եւ դրանք շատ փոքրթիվ են կազմում, իսկ բոլորս ոլորտի ներկայացուցիչներս գիտենք, որ տեսական նյութի ամրապնդման համար չափազանց կարևորվում են առատությունը եւ բազմազանությունը վարժությունների առաջադրանքների։ Հանրակրթության ոլորտում տարիներ շարունակ թե դպրոցի ավարտական, թե բուհական ընդունելության միասնական քննությունների ժամանակ աշակերտների եւ դիմորդների գիտելիքները ստուգվում են թեստային տարբերակով։ Ուսումնաօժանդակ ձեռնարկի հեղինակը չի ընդունում ձևավորված այն թյուր կարծիքը, թե թեստային տարբերակով հնարավոր չէ մայրենի լեզու սովորեցնել աշակերտներին։ Առաջադրանքների առատության եւ հետաքրքրության միջոցով հնարավոր է ոչ միայն սովորեցնել, այլև սեր արտնասնել մայրենի լեզվի նկատմամբ, ասում է Լիլիթ Հակոբյանը։ Ձեռնարկը լույս է տեսել 1000 օրինակով, առանձնահատուկ է նրանով, որ ուսումնական ծրագրի բոլոր թեմաներին համապատասխան վարժություններ կան եւ լրացուցիչ աղբյուր է ուսուցչին օգնող ձեռնարկ է, որ կարողանա այլ ավելի որակյալ դասեր անցկացնել։ Աշխատել եմ այս գրքով, գիրքը բաղկացած է, ընդգրկում է հայոց լեզուն ամբողջությամբ՝ ուղագրություն, ուղախոսություն, բաժնից մինչև շարայություն։ Ուրեմն ուղագրական բաժնում ընդգրկված են բառեր, որոնք ունեն ուղագրական դժվարություններ, բաց թողնված են տառեր, որ պետք է ավելացնեն։ Բազմաթիվ վարժություններ են, բազմազան վարժություններ են, որով հնարավորություն է ընձեռվում աշակերտին ամբողջովին կարողանա տիրապետել նյութին։ Գիրք, որում ընդգրկված վարժությունները մեզ իսկապես օգնում են ավելի լավ սերտել հայոց լեզուն։ Ես իմ փորձից ելնելով ասում եմ, որ գրքում եղած վարժությունները ուսումնասիրելուց, լուծելուց հետո ես ավելի լավ եմ տիրապետում այն հայոց լեզվի հմտություններին, որոնք իրականում շատ բազմազան են։ Վստահ եմ, որ դեռ շատ եւ շատ կտեսնենք, թե ինչպես է արտացոլվում ընկեր Հակոբյանի անվերջ միտքը եւ շարահյուսական հմտությունները։ Եվս մեկ անգամ կցանկանայի շնորհակալություն հայտնել եւ ինձ համար անչափ պատիվ է լինել ոչ միայն ուղակի Քվանտի աշակերտ, այլ լինել նաեւ չկա ավելի մեծ պարտություն, քան լինել ընկեր Հակոբյանի Նաժանի աշակերտ։ Մայրենի լեզվի բարերը մենք զգում ենք, ապրում, իսկ օտար լեզվինը սովորում, հասկանում, հիշում, ասել է վարպետը։ Պատահական չէ, որ մայրենի լեզվի ուսուցման ձեռնարկի շնորհանդեսը անցկացվում է հենց Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանի նախաձեռնությամբ ու վարպետի թանգարանում։
թանգարանի իսկապես այս նախաձեռնությունը նպատակն իհարկե վարպետի հարկի տակ մշտապես հավաքել այսօրվա դպրոցի նվիրյալներին, այն մարդկանց, ովքեր այս դժվարին ժամանակաշրջանում իսկապես իրենց ուսերի վրա են տանում այն ամենամեծ և ծանր բեռը, ինչը նշանակում է իհարկե նոր սերնդի կրթություն և դասիրակություն։ Այն ձեռնարկները, որոնք ստեղծում են ուսուցիչները, ովքեր անմիջականորեն շփում ունեն հենց աշակերտների հետ և իրենց փորձի արդյունքում է ծնվում այսպիսի ձեռնարկը, այն առավելի արդյունավետ կարող է լինել, որովհետև գրքի հեղինակներ կարող են դառնալ տարբեր մասնագետներ, բայց երբ մասնագետը հենց ուսուցիչն է, գործող ուսուցիչը, ով իր աշխատանքային փորձի արդյունքում է ստեղծում աշխատանքը, այն հաստատ համոզված են, որ շատ ավելի արդյունավետ պիտի լինի։ Հայոց լեզու ուսումնաօժանդակ եւս երկու ձեռնարկների համահեղինակ Լիլիթ Հակոբյանը վստահեցնում է. հայապահպանության ու մայրենիի նկատմամբ սեր արթնացնելու եւ իր ամբողջ հմայքով սերունդներին մատուցելու պատասխանատու աշխատանքը շարունակական է լինելու։ Արթուր Հակոբյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։